բոլոր հայերի համար մեծ վարպետ, ուսանողների համար պապի, ժողովրդական արտիստ Սոս Սարգսյան։ 10 տարեկան դպրոցական էր, երբ կյանքում ներկայացում չտեսնելով, պիես գրեց ու իրենց տան նկուղում բակի տղաների հետ ներկայացում խաղաց։ Թե դա ինչպես ստացվեց, սկզբում չհասկացավ, բայց հետո պարզ դարձավ, նախախնամություն կար։ Դպրոցում մի անգիր ասելը Սոսի համար վերածվում էր փոքրիկ ներկայացման, իսկ աշակերտ հանդիսատեսի համար ասմունքի երեկոյի։ Ավելի ուշ հասկացավ, որ այդ ամեն մի զուր չէր։ Ինքը բեմի մարդ է, և ինքը պետք է լինի բեմի վրա։ Էն ինչին անում, դո, արծեջումը թատխումին ու հանումին, թատխումին ու հանումին, կոսիս կախեթա, չուչխելա ալին շինում, վա։ Առաջին բեմն էլ Ստեփանավանի շրջանային թատրոնինն էր։ Մայրս, հայրս, քերիս, տատս, պապս, բոլորը պապչուները ացավոք։ Այսինքն ինչքան հարազատություն կար, ինչքան հարևանություն կար, եկել էին թատրոն Սոսին տեսնելու, Սոսիկին տեսնելու։ Եվ տուն վերադարձավ, հայրը դժգոհեց։ Ռուսերեն ասեց, պազդրավլայ, չի ռուսերեն չիմացան, ու լրեց, հետո ասեց, բայց տղա ասեց, դերասան մի դար։ Բայց հորը չլսեց, Երևանից հրավեր ստացավ ու գնաց պատանի հանդիսատեսի թատրոն։ Այնտեղ էլ աննկատ չմնաց, Վարդան Աճեմյանն իր կուրս հրավիրեց Սոսին, միանգամից երկրորդ կուրս։ Ու սկսվեց երկար ու ձիգ տասնամյակներ թատրոնում և կինոյում։ Ասում էր, դերասանի ճանապարհը խորթ ու բորթ է, լի անկումներով ու խոչունդոտներով։ Սոս Սարգսյանը բազմաթիվ բեմադրություններ է արել, տասնյակ ֆիլմերում նկարվել, բայց իր համար ամենամեծ ձեռքբերումը համազգային թատրոնի ստեղծումն էր։ Իր կուրսում այնքան տաղանդավոր ու շնորհալի երիտասարդներ կային, որ որոշեց թատրոն բացել և իր ուսանողներին բեմ հրավիրել։ Նրան հիշում են որպես անսահման բարի և իմաստուն մարդ, որը գտնում էր բոլոր հարցերի լուծումները։ Ասում էր, ես աշխարհում ամեն ինչ գիտեմ, իսկ ինչ չգիտեմ, դա ինձ պետք չէ։ Սիրում էր խենթություններ անել, օրինակ բարձրանալ Արագած լեռն ու լուր հետևել արևածագին։ Սիրում էր հայկական լեռնաշխարհն ու բնությունը, ցավեր ապրում յուրաքանչյուր հատված ծառի համար։ Ասում էր, երբ փողոցում 8 տարեկան երեխան ինքնագիր է խնդրում, կարծես թե վեր է մառնում ու թրչում, ուրեմն իմ գործը գնահատվում է։ Իմ արած գործ մի զուր չէր։